ներկայությունը ամեն օր է, բայց նրա խաչապայտի մասունքով մեկ անգամ եւս զգացվում է նրա ներկայությունն ու սերը, սերը դպի մարդը, որի համար էլ նախաճվեց հենց այս խաչապայտի վրա։ 4-րդ դարում, երբ Ռիփսինյանց դույսերը Հայաստան եկան, իրենց այդ փոքրիկ խաչապայտից փոքրիկ մասունք բերեցին Քրիստոսի խաչապայտից։ Եվ որպեսի այդ խաչապայտի մասունքը ապահով լինի, իրենք հակցրեցին այն վայրում, որտեղ հետագայում կառուցվեց վարակաբանքը մեր պատմական հայրենիքում, Հայաստանում, արևմտյան Հայաստանում։ Երկար տարիներ, կարելի ասել դարեր, Վարագա Սուրբ Խաչում մնաց խաչապայտի մասունքը Քրիստոսի, եւ ապա 12-րդ դարից այն գտնվել է մեզ մոտ Շամշադինում, Տերթի աշխարհում, նոր վարագաբանքում, եւ այնտեղ է պահվել երկար դարերով։ Մինչև տեղափոխվելը Մայրաթոն Սուրբ Էջմիածին, որպեսզի թե ավելի ապահով վայր, եւ ահավասիկ արդեն 14-15 տարի է, որ Վարագա Սուրբ Խաչի այս մասունքը, խաչապայտի, որ գտնվում է ճիշտ այս խաչի մեջտեղում, Քրիստոսի խաչապայտի մասունքն է, սա կենարար փայտի մասունքը։ Արդեն 10 տարի է տիրոջ խաչապայտի մասունքը նոր վարագավանք է բերվում։ Ավանդույթի համաձայն Մայրաթորից տեղափոխված այս սուրբ մասունքը 2 օր հյուրընկալվում է Տավուշի մարզում, որտեղ հավատացյալները հնարավորություն են ունենում տիրոջ խաչապայտի մասունքից օրհնություն ստանալ։ Եկեղեցական ցանկացած միջոցառում խիստ անհրաժեշտ է, հատկապես ներկա ժամանակաշրջանում մարդկանց հոգևոր դաստիարակության համար, որովհետև կան արժեքներ, որոնք նոր հասարակարգի նոր երևույթների հետ եթե չեն ամբողջովին ոչնչացել, գոնե ահագին թոլացել են, եւ անհրաժեշտ է, որ մարդկային այդ արժեքները միշտ բարձր պահել, այս հոգևոր միջոցառումները հենց այդ ուղղվածությունն են, եւ համոզված եմ, որ ինչ որտեղ կարող են նպաստել մարդու մեջ մարդկայինի վերածնմանը, վերապրմանը եւ զարգացմանը։ Ավելի քան 10 տարի է Վարագա Սուրբ Խաչի տոնը հրճակված է որպես նոր վարագավանքի եւ տարածաշրջանի ուխտի օր, բայց արդեն 2-րդ տարին է, ինչ տիրոջ խաչապայտի մասունքը շրջում է մարզի գրեթե բոլոր քաղաքներում, եւ նրանից բխող օրհնությունը տարածում այս տարածաշրջանի հավատավոր ժողովրդին։ Թող այս խաչապայտի այս մասունքը, մեր տիրոջ զորությունը, Հիսուս Քրիստոսի արյունը, մաքրի մեզ բոլորիս եւ իր զորությունը հաղորդի։ Տիրոջ խաչապայտի մասունքը գիշերը հանգրվանեց նոր վարագավանքում, որտեղ տեղի ունեցավ գիշերային հսկում։ Առավոտյան նոր վարագավանքում Վարագա Սուրբ Խաչի տոնին տեղի ունեցավ սուրբ պատարակ։ Եպիսկոպոսական այս պատարակը մատուցեց Տավուշի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Բագրատ եպիսկոպոս Գարստանյանը։ Տիրոջ խաչապայտի մասունքը Տավուշում հավատավորները դիմավորում են տոնական երգ ու պարով։